Ապահովագրվող անձանց կամ բուժառուների կողմից իրենց ապահովագրությունը հաստատելու համար արմետ հավելված ունենալը ոչ թե պարտադիր պահանջ է, այլև լրացուցիչ հարմարություն, օրինակ իրենց տնից հեռախոսի միջոցով կատարելու այդ գործողությունը։ Սովորական քաղաքացու կամ ապահովագրված անձի կամ պացիենտի համար դա պարտադիր չի։ Այդ արմետ application ունենալը, օգտվելը ոչ մի պարտադիր պահանջ չկա։ Դա ընդհանրապես հարմարության հարց է։ Բացարձակ։ Այսինքն, եթե խոսքը գնում է օրինակ հաստատելու հետ կապված ու վկայագիր ստանալու հետ կապված, դա կարողանի ինչպես քաղաքացին ինքնուրույն տան նստած արմետ հեռախոսով, արմետի application-ով հեռախոսից, ինչպես էլ նույն ձևեր կարողանի բժիշկը իր անունից։ Քաղաքացիները վերջին շրջանում հաճախ են բարձրաձայնում, որ մուտք գործելով արմեդում իրենց անձնական էջ, հայտնաբերել են բժշկին այցելությունների մասին տեղեկատվություն, որոնք իրականում չեն կատարել։ Խնդրի պատճառների մասին հարցին ի պատասխան արմեդի տնօրենը պարզաբանեց։ Հիմնականում տենց խառնել լինում է, երբ որ թղթի վրա այն բուժ հիմնարկները, որոնք թղթի վրա գրառում են անում, հետո տալիս են օպերատորին ասում են էսի մուտքագրի։ Եթե հենց ամենասկզբից էլեկտրոնային է եղել գրանցումները, սխալվելու հավանականությունը շատ է իջնում։ Այդ ժամանակ, երբ որ թղթից մուտքագրում են անում, մուտքագրողն ինչ անուշադիր է անում, մի քիչ վերցնում ինչ որ մի մարդու վերաբերյալ տեղեկատվությունը ուրիշի վրա է մտցնում։ Ու արմեդը դա չի կարա ստուգի։ Խնդրի լուծման նպատակով առաջիկայում նախատեսվում է համապատասխան բուժհաստատությունների ընդունարաններում, այդ թվում գյուղական ամբուլատորիաներում ներդնել քաղաքացու այցը տվյալ պահին առցանց գրանցելու հնարավորություն։ Հեռախոսով էլ կամ փոքրիկ կամերայով դա ուղղակի այդ փաստը արձանագրում է, էլի որ այս մարդը այս պահին, այս ժամին կանգնած էր այս ընդունարանում։ Ու իր վրա այց գրանցվեց։ Ոչ դրանից շուտ, ոչ դրանից ուշ, հա։ Ոչ մի 2 օր հետո։ Արմեդի տնօրենը հայտնեց, որ ներկայում պիլոտային աշխատանքներ են իրականացվում բժիշկների մոտ բուժառուների այցելության պայմանավորված հերթերը նվազեցնելու գործիքակազմ մշակելու ուղղությամբ։ Մի հատ բան կարաս մենակ փոխես այդ դեպքում, որ հերթը իջացնես։ Դե մի մարդու վրա բժիշկը ինչքան ժամանակ ծախսեց սպասարկելու համար իրան։ Եթե որ 20 րոպե է ծախսում կամ 15, կարող արանք սարքեն 3-2 րոպե, 5 րոպե։ Եթե կարացանք, բայց որակը չտուժեց, ծառայության որակը բժշկի։ Ուրեմն մենք հաջողվեցինք։ Հա? Հիմա դա ենք պիլոտավորում։ Դա մենակ կարաս անես արհեստական բանականության մեջը մտցնելով, օգնելով բժշկին։ Այն գործողություններով բժիշկը սորանում է, որը կարա եւ չանի, բայց որակը չպիտուժի։ Տանք արհեստական բանականությանը։ Ըստ Արմեդի տնօրենի, արհեստական բանականության միջոցով մշակվող գործիքակազմի օգտագործմամբ նախատեսվում է էլեկտրոնային դարձնել մատուցվող ծառայությունները բոլոր այն դեպքերում, երբ բժիշկը կարող է նույն ճշտությամբ եւ որակի որոշումներ կայացնել, ինչպես բուժառուի ֆիզիկական այցի դեպքում։ Վան Նովիկով, Հայկ Բարսեղյան, Armenpress։